Որ թվականին է հիմնադրվել Գորիսի պատկերասրահը եւ ինչ նպատակով։ Գորիսի պատկերասրահը հիմնադրվել է 2002 թվականին։ Խնդիր էր առաջացել պատկերասրահ ունենալու այդ հարցը, քանի որ արդեն որոշակի նկարներ էր ստեղծվել ժամանակի ընթացքում նկարիչները են թողել Գորիս քաղաքին եւ մի շարք նկարների շնորհիվ առաջացավ պատկերասրահի խնդիր եւ մշակույթի նախարարությունը մեզ նկարներ էր տրամադրել, այդ իսկ պատճառով շտաբ այն ժամանակ համայնքի քաղաքապետը Ներսոն Ոսկանյանն էր, անդրադառնալով մեր խնդրանքը նկարիչների, շատ արագ կարողացան կազմակերպել այս տարածքը, որ հիմա մենք այստեղ ենք, եւ 2002 թվականին բացվեց Գորիսի քաղաքային պատկերասրահ անունով Գորիսի նկարները, որոշակի թվով կարծեմ 11 նկար էր, ինչքան ես հիշում եմ, 11 նկարներով մենք բացեցինք պատկերասրահը, հետագայում այն շատացավ, այժմ 70-ից ավել նկարներ ունենք։ Ինչպես կբնութագրեք պատկերասրահի հիմնական առաքելությունը։ Քանի որ արդեն Գորիսը ինքը որպես մշակութային քաղաք, մենք գիտենք մեր մեծերին, գրողներին, բանաստեղծներին եւ այլն, այդպիսին ոչ թե միտք կար, այն այլև հասունացած էր, որ նաեւ Գորիսում ապրում են նկարիչներ, ստեղծագործողներ, որոնք նաեւ Հայաստանի նկարիչների միացան անդամ են, ինչպես մենք գիտենք, Որոզ, Գևորգ Պարոնյան, Հենրիկ Սիրավյան եւ ժամանակն էր Գորիսը ունենալու իր պատկերասրահը եւ այդ ժամանակահատվածում այդ ամբողջ նկարները նույնպես հավաքվեցին այստեղ եւ առաջացավ պատկերասրահի այդ խնդիրը եւ բացվեց պատկերասրահը։ Ինչ հիմնական ցուցահանդեսներ եւ մշակութային միջոցառումներ է կազմակերպում տարվա ընթացքում։ Պատկերասրահը ամեն ամիս, ամեն պարտադիր նոր ցուցահանդես է կազմակերպում տեղական նկարիչների, հանրապետությունում ստեղծագործող նկարիչների, ինչպես նաև երկրում բնակվող նկարիչների ստեղծագործությունները, մեր նպատակներից մեկը այն է, որ Գորիսի արվեստասեր հասարակերպ արվեստով զբաղվող կամ հմայվող ստեղծագործող թեկուզ հասարակության անդամները կարողանան տեսնել ստեղծագործություններ, նկարներ եւ այդ իմաստով պատկերասրահը ինքը այդ մթնոլորտը միջավայրը ստեղծված է եւ բազմաթիվ ցուցահանդեսների շնորհիվ այդ տարիների ընթացքում ես չեմ ուզում կրկնել ստեղծել են բազմաթիվ անհատական ցուցահանդեսներ եւ ցուցահանդեսներից մեկ նկար ստեղծագործողները թողել են պատկերասրահի ֆոնդին եւ այսօր ունենք 74 նկար, որը մեր սեփականն է, համարվում է պատկերասրահի սեփականություն եւ պատկերասրահի ֆոնդ։ Որն է պատկերասրահի առջև ծառացած ամենամեծ մարտահրավերը այսօր։ Պատկերասրահի մարտահրավերներից մեկը այն է, որ իհարկե տարածքը ինքը բավականին հարմար է, առաջ իհարկե բայց կան խնդիրներ, որոնք պետք է նոր պատկերասրահի ավելի կահավորված, ավելի նոր ոճի, այդպիսի մենք խնդիրներ ունենք եւ նաեւ այդ բոլորը ստեղծելուց հետո մենք նաեւ ունենք ցուցադրություն, ունենք նաեւ այնպիսի ցուցադրություններ, որ պատկերասրահը չամփոփվի միայն մեր պատկերասրահի տարածքում գտնվող այս նկարները, նաեւ այդ նկարները, խնդիրի նկարները ցուցադրվի պատկերասրահի համայնքի տարածաշրջանում, գյուղերում, ինչու՞ չէ նաեւ համայնքի տարբեր Սյունիքի մարզի տարբեր քաղաքներում ժամանակի ընթացքում դա որոշակի ձևով արվել է եւ այդ խնդիրները, նորից խնդիրներ են առաջացել, քանի որ ֆոնդերը շատացել են, նորից մեր աշխատանքները ցուցադրվեն տարբեր քաղաքներում,
ոչ միայն Սյունիքի մարզի, այլ նաև Հայաստանի տարբեր քաղաքների, որի վրա մենք աշխատում ենք, մտածում ենք, քանի որ ինքը ծախսերի հետ կապված խնդիրներ կան, ինչպես լուծել այդ խնդիրները, որ Գորիսի պատկերասրահի նկարները ցուցադրվեն նաև ուրիշ մարզերում։ Ինչ ծրագրեր կամ նոր ցուցահանդեսներ են նախատեսվում առաջիկայում։ Ուրեմն ծրագրերը ինքը բավականին շատ է, բայց ոչ բոլոր ծրագրերն են, որ մենք կարողանում ենք իրականացնել, բայց կան ցուցահանդեսներ, որը շարունակական են, ասեմ նաև, որ Ֆրանսիայի Վիեն քաղաքի հայ մշակույթի տունը հովանավոր է կանգնել այդ պատկերասրահի շուրջ արդեն 15-20 տարի է և այն նկարիչները, որոնք մենք հրավիրում ենք այստեղ, իրենք այդ ամբողջ ծախսերը վերցնում են իրենց վրա և այդ ծախսերի շնորհիվ է, որ մենք կարողանում ենք տարեկան 3-4 նկարիչ հրավիրել և մեր համայնքի արվեստասեր հասարակությանը ծանոթացնել Գորիսից դուրս մնացող նկարիչների և իրենց աշխատանքներին։ Ցուցահանդեսները շարունակվում են, հունիս ամսվա 17-ին ունենք նոր ցուցահանդես նույն Վիենի ծրագրով, Շահեն Արտուբեկյան անունով նկարիչ ունենք Երևանում, արդեն մենք այդ հարաբերությունները ստեղծվել է, ամսի 17-ին մենք կբացենք իր անհատական ցուցահանդեսը մեզ մոտ։ Ինչ դեր ունի պատկերասրահը համայնքի մշակութային կյանքում։ Ուրեմն ասեմ, որ չկա համայնքում համայնքային միջոցառում, որ պատկերասրահը իր ներդրումը չունենա, մենք տարբեր միջոցառումների ժամանակ թե ուսանական տուն, թե քաղաքի տուն և ընդհանրապես օրինակ Բաքոսյան օրեր և այլը մեր պատկերասրահի ստեղծագործ նկարները հաճախակի ցուցադրում ենք Գորիս քաղաքի տարբեր տարածքներում, հատկապես կենտրոնական մասում, և դա իր դրական արդյունքն է թողում նաև համայնքի մարդկանց, ստեղծագործող մարդկանց գալիս են, շփվում են, տեսնում են և ինքը կարծես թե ընդհանրապես պատկերասրահը դա լուրջ գործունեություն է, կան քաղաքներ, որոնք չունեն պատկերասրահ բավականին հանրապետության մակարդակով և մենք պետք է կարողանանք պահպանել այս մեր պատկերասրահը, զարգացնել այն, որ այն ծառայի մեր համայնքին, մեր արվեստասեր հասարակության։ Ընդհանրապես պատկերասրահի նկարները արժեքավորվում են նրանով, որ ստեղծագործողները ստեղծագործել են, նվիրել են պատկերասրահին և այդ մարդիկ այսօր չկան, կենդանի չեն, նրանք մեսե չեն, բայց նրանց աշխատանքները գտնվում են մեր պատկերասրահում և նայելով իրենց աշխատանքների մենք հարգում ենք իրենց, մենք հիշում ենք իրենց և այդ աշխատանքներից ես ուզում եմ առանձնացնել հատկապես Լուսիկ Ագուլեցու աշխատանքը Գորիսյան տեսարանը, ես հիշում եմ, որ նա ինչպես էր նկարել այդ նկարը և այդ նկարը նվիրել Գորիսի պատկերասրահին 30 տարի առաջ երևի ավելի վաղ, քան պատկերասրահն էր ստեղծվել, Գորիսին էր ներկայացրել, այստեղ մենք նաև ունենք գորիսեցի նկարիչներ, որոնք այժմ չեն բնակվում Գորիսում, Ռազմիկ Արզումանյանի աշխատանքն է, որը արդեն երկար տարիներ է բնակվում է Կանադայում, ունենք այստեղ Նիկոլ Աղաբաբյանի Գորիսյան տեսարանը, որը ինքը հենց Գորիսում են նկարել և արժեքավորում է նրանով, որ հիմա ինքը բնակվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում և բավականին մեծ ճանաչողություն ունի որպես նկարիչ, որպես ստեղծագործող։ Եվ մի շարք նկարներ Արմեն Աթայան ունենք, որը 96 տարեկանում մահացավ և ինքը մինչ այդ մեզ նկարեր թողել իր ստեղծագործություններից մեկը Գորիսի տեսարանն է, ես ինքը ինձ կանչեց, ասեց արդեն ծեր էր բավականին, ասեց Ժիրար, ես ուզում եմ 57 թվի նկար ունեմ Գորիսի տեսարան, իմ մոտ է պահված է, ես ուզում եմ, որ այդ
նկարը նվիրեմ Գորիսի պատկերասրահին, որը շատ ուրախալի էր եւ այսօր այդ նկարը կախված է մեզ մոտ, իսկ ստեղծագործողը արդեն վաղուց չկա։ Նմանատիպ աշխատանքները ավելի են արժեքավորվում եւ ավելի են վեհացնում պատկերասրահի իրական գործունեությունը եւ նրա բովանդակությունը։